Բարև հեռուստատեսի տողբարեկամներ, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը հավելվածի շրջանակներում, այսօր եւս խոսելու ենք Նորմետ բժշկական կենտրոնի մասին, ինչպես գիտեք, մոլորակ լրատվականը ամեն չորեքշաբթի անդրադառնում է Նորմետին եւ ներկայացնում կաբինետներն ու դրանց ծառայությունները։ Ձևաչափում փոքրինչ փոփոխություն է տեղի ունեցել։ Մենք հնարավորություն ունենք հյուրընկալել բժիշկներին եւ հարցեր ուղղել արդեն մեր տաղավարում։ Եվ այսօր խոսելու ենք էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք բժիշկ էնդոսկոպիստ Կարեն Սարգսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, եւ առաջին հարցը, որ պիտի ուղղեմ, ինչ ծառայություններ է մատուցվում էնդոսկոպիայի կաբինետում։ Ես եմ շնորհակալ ձեզ հյուրընկալելու համար։ Մենք էնդոսկոպիայի կաբինետում, որ արդեն բավականին տարի աշխատում է Լոռու մարզում, հենց Կիրովականում, երևի չեմ սխալվի, մոտ մի 9-10 տարի, էնդոսկոպիկ կաբինետի ծառայությունների մասին։ Էնդոսկոպիայի կաբինետում կատարվում են հետևյալ դիագնոստիկ հետազոտությունները, գաստրոսկոպիա, կոլոնոսկոպիա, ամբողջական հետազոտություն, որը արվում է հետազոտությունները կատարում են ամենանորագույն արդիական, ամենանորագույն ապարատներով, տեխնիկայի միջոցով։ Ամբողջ հետազոտությունը տեսագրվում է սկավառակի վրա, տալիս են հիվանդներին, նկարները պաթոլոգիկ հիվանդագին օջախները առանձնացվում է, հանվում է դիագնոզի հետ, եզրակացության հետ տալիս են հիվանդին։ Ինչ է կուզենայի առանձնացնել յուրահատկությունների առումով, ինչպես նշեցի, ամենավերջի արդիական ապարատուրան են 15, 16, 14 թվականի տեխնիկայով մենք աշխատում, վիդեոէնդոսկոպներ են, որոնց հնարավորության սահմանները շատ մեծ են, քան եթե համեմատում ենք անցյալ որոշ ժամանակ առաջվա տեխնիկաներից։ Նախ առաջինը շեշտեմ ախտահանման պահը, բոլոր ապարատները ախտահանվում են 100%, որի վրա մենք առանձնակի ուշադրություն ենք դարձնում, և այդ ամեն ինչ արվում է բավականին թանկ լուծույթներով։ Ես չէի ասի, որ ուրիշ տեղերում չեն արվում, բայց մեր մոտ դարվում է, երևի դա միակ էնդոսկոպիկ կաբինետներից մեկն է, որը կատարվում է 100%-անոց ախտահանում, որը շատ կարևոր է հիվանդությունը հիվանդին չփոխանցելու համար։ Եթե նորմալ չի արվում, փոխանցվում են այնպիսի հիվանդություններ, ինչպես են գեպացիտները, գեպացիտ A, B, C, սիֆիլիս, տուբերկուլոզ և ամեն, և մնացած բոլոր հիվանդությունները, որը կարող է գաստրոսկոպով նայելուց փոխանցվի մյուս հիվանդներին։ Մեր մոտ դրա վրա, ինչպես նշեցի, ուշադրությունը բավականին բարձր է, և մենք աշխատում ենք նման պրոբլեմից զերծ մնանք։ Մյուս առավելությունները, եթե այդպես կարելի ասել, ապարատի նախ ամենաբարակ ապարատներն են, գաստրոսկոպը և կոլոնոսկոպը, ավելի քիչ տրամային ենթարկում հիվանդները, հնարավորություն են տալիս ապարատները ամբողջ ծավալով նայել բոլոր անկյունները, ինչ որ պետք է նայվի հետազոտության ժամանակ, և վերջնական արդյունքում ունենում ենք արդեն ամբողջական եզրակացություն։ Եթե կարիք է լինում, արդեն կատարում ենք նաև բիոպսիա, կատարում են, ինչպես ասացի, նաև բուժական միջամտություն, բուժական միջամտությունները մեջ մտնում են արնորությունների դաթարիցում, արհեստամոքսային ինտերակտիվ վերին հատվածներից, դրանք խոցեր, էրոզիաներ, կերակրափողի վարիկոզ լայնացումներ, որի ժամանակ դնում ենք մենք հատուկ, սենց ասեմ, կալցոներ, ատենց ասեմ, օղակներ, որը շատ կարևոր է, և դա արդեն նպաստում է հիվանդի կյանքը երկարացնելու, միգուցե փրկելու համար։ Դա արդեն վարիկոզ անոթների լայնացման ժամանակ կերակրափողը։ Մյուս միջամտություններից կատարվում է օտար մարմինների հեռացում, պոլիպների հեռացում, երևի այդքանը։ Այս տարվում է այն ամեն բուժական միջամտությունները, որը պահանջում է էնդոսկոպիկ կաբինետում։
Շատ բարի, Վիշտ Սարգսյան, Լոռու մարզում եւ առհասարակ Հայաստանի մարզերում կա այսպիսի մի առանձնահատկություն, շատ հաճախ բնակիչները ինչ որ առողջական խնդիր ունենալու եւ առավել եւս հնարավորություններ ունենալու դեպքում ձգտում են հիմնականում Երևան, հաճախ նույնիսկ Հայաստանի սահմաններից դուրս, բայց մենք անընդհատ ուզում ենք տեղեկացնել հասարակության այն մասին, որ նորմալ բժշկական կենտրոն այն բժշկական կենտրոններից է, որը հնարավորություն է տալիս տեղում բարձրակարգ առողջապահական ծառայություններ ստանալ։ Դուք ինքներդ յուրաքանչյուր շաբաթ ժամանում եք Երևանից եւ այստեղ համապատասխան ծառայություններ մատուցում։ Խնդրում եմ այդ մասին ասեք, որ արդյոք կա այստեղ այն ամենը, ինչ հարկավոր է եւ ինչ փնտրում են մարդիկ հաճախ։ Նու գիտեք ոնց է, նու կապ չունի, բժիշկը դա Երևանից է, թե տեղացի է, կապ չունի։ Կարող նայնը, որ մասնագետը լինի լավը։ Իս տեխնիկական հնարավորությունները իրեն հերթին նաև իհարկե դրանք են շատ կարևոր։ Մենք ունենք բոլոր այն տեխնիկական հագեցված տեխնիկա, որը հնարավորություն է ցույց տալիս, արդեն հիվանդին ամբողջական օգնություն ցույց տալու համար։ Իսկ ինչ վերաբերում է Երևան, Լոռի, ես նման բաների երևի կողմնակից չեմ, ես չեմ գտնում, որ տարբերություն կա Երևանի բժշկի եւ Լոռու մարզի բժիշկների մեջ։ Գուցե ամենևին չկա, այստեղ մենք ունենք բնականաբար շատ լավ մասնագետներ, խնդիրը տեխնիկայի, խնդիրը հագեցվածության մեջ է։ Գիտեք ոնց է, եկեք սենց ասեմ, էլի, եւ այստեղ կան տեխնիկա, ապարատուրաներ, եւ Երևանում եկան տարբեր էնդոսկոպիկ կաբինետներ, այնտեղ եկան լավ ապարատուրա եւ վատ ապարատուրա։ Ինձ թույլ կարծիք չառաջանա, որ ես մեր ապարատուրան շատ եմ գովում, հա, ինչի համար, բայց չէ, իրոք այդ տեխնիկան մեր ապարատուրան շատ գովելի է, բավականին թանկ է ինքը։ Եվ էլ եմ ասում, հետազոտվելու հետո ցանկալի է հետազոտվել նման տեխնիկայով, հասկանում եք։ Շատ բարի, որ ախտանիշները պետք է հուշեն, որ պետք է գալ ձեր աշխատասենյակ, այսպես ասած։ Հիմա սենց ասեմ, ժողովրդի մոտ սենց մի հատ տենդենցիա կա, որը ինձ թվում է ավելի բացասաբար ազդում ժողովրդի առողջական վիճակի վրա, դա նա է, որ շատ մարդիկ խուսափում են գաստրոսկոպիայից, կոլոնոսկոպիայից, ուղղակի պետք է տարբերել։ Ամեն կաբինետ, ամեն բժշկական հետազոտություն ունի իր ուրույն տեղը եւ պետք չի մեկը հաշվին անել մյուսը։ Օրինակ, ինչ չա պարզվում վերջերս ստատիստիկ տվյալները, եթե մի քիչ դիմենք, ժողովուրդը շատ մարդիկ խուսափելով, ասենք, գաստրոսկոպիայից կամ կոլոնոսկոպիայից գնում են ռենտգեն են անում, ուղղակի հա, որը շատ քիչ ինֆորմացիա է տալիս, օրինակ ռենտգենը աղիների համար տալիս է մոտ 17% ինֆորմացիա, իսկ կոլոնոսկոպիան ասենք տալիս է 100% ինֆորմացիա եւ ամենը, որը շատ ավելի լավ է, ցանկալի է։ Ուղղակի պետք չի շփոթել տարբեր հետազոտություններ եւ մի օրգանը նայել տարբեր հետազոտությունների միջոցով, դա բերում է ինչ որ ժամանակի կորուստի, եղած խնդրի ավելի խորացման, հասկանում եք։ Դրա համար պետք չի ուղղակի ժողովրդին կոչ կարող եմ անել, նույնպես ինչպես շեշտեցի ստատիստիկ տվյալներին, եթե բան անենք, մի քիչ շեղվենք դեպի դա, շատերը խուսափելով, ես չգիտեմ ինչ պայմաններ, ինչ պատճառներից ելնելով, կամ վախի զգացումն է, կամ սոցիալական վիճակներն է, չեն գալիս, չեն հետազոտում, եւ ինչն է հետաքրքիր, բավականին շատացել են ուռուցքները, ստամոքսի, աղիների, բավականին շատացել են, ես չգիտեմ ինչն է պատճառը, միգուցե ժողովրդի չդիմելն է համապատասխան, ասենք կաբինետին, հա, կամ ժամանակին դիմեն բժշկի։ Օրինակ ոնց է սովետական միության ժամանակ պրոֆիլակտիկ բոլոր հիվանդները նայվում են, գոնե տարին մեկ անգամ գաստրոսկոպիա իրանք անցնում են, այն ժամանակ երևի ավելի մատ չէր եղել, երևի ժողովուրդը, չգիտեմ, ավելի հոգեպես ավելի լավ էր տրամադրված, իսկ հիմա այդ բանը չկա, դրա համար ժողովուրդը գալիս է արդեն բավականին բացի թող վիճակներում, որը արդեն ժողովրդի եւ չեմ խոսում ֆինանսականի մասին, մայտեր դա երկրորդային, առողջական մասին եթե խոսեմ, շատ ավելի բարդ վիճակներում են հայտնվում առողջական տեսանկյունից։ Դրա համար ցանկալի է ժամանակին դիմել, ես էլ եմ ասում, օրինակ գաստրոսկոպիան տևում է 15-20 վայրկյան, որի համար երևի պետք չի խուսափել, ես էլ եմ ասում, շատ հիվանդներ գալիս են վախը մեջները մտած, կողքից լսելով, սենց ուրիշ կաբինետներում անցնելուց հետո, ոչ ուրիշ էնդոսկոպիկ կաբինետներից վախեցած դուրս գալուց հետո չեն դիմում։ Ուղղակի պետք է դիմել, ռիսկ անել, դիմել, ես էլ եմ ասում, այսքան ժամանակ չի եղել հիվանդ, նույնը 9 տարի ստեղ եւ 30 տարվա այդ փորձում եմ աշխատանքին, որ հիվանդը չհետազոտվի։ Դրա համար կոչ եմ անում, դիմեն, ժամանակին հետազոտվեն,
Այն ռուսկային պրոբլեմները, այն բաները, որը կարելի է այնտեղ բերել վաղ ժամանակում, պետք չի բացի թող անել եւ հետագայում կանեն լուրջ պրոբլեմների առաջ։ Շատ բար, եւ այնուամենայնիվ չնշեցիք այն հիմնական ազդակները, որոնք պետք է ստիպեն մարդուն դիմել։ Ազդակները ինչ նշանակում են, ու սենց է, եթե այտենց խոսենք բավականին կան գանգատներ, որոնք հիվանդին տանում են, ուզում են, հիվանդը պետքա դիմի էնդոսկոպիկ կաբինետին։ Ինչ վերաբերում է ստամոքսին, դրանք առաջ հերթին ու սկսեմ ամենաթեթևաները, թեթևներից, այրոցի զգացում, ու գեղտոսներ, ցավեր, ուտելուց հետո, ուտելուց առաջ, հետ տալ, ու փսխել, հա, տենց։ Ու այդ բոլոր գանգատները, եթե կա արկային, ցանկալի որպեսզի հիվանդը դիմի, ասենք, գաստրոսկոպիա անցնի։ Ինչ վերաբերում է կոլոնոսկոպիային, կոլոնոսկոպիան արդեն հասարակ փոր կապով հիվանդները, եթե իրանք դու ուշիշ են դուրս գնում, հա, դա արդեն ցուցում է դեպի կոլոնոսկոպիայի։ Ինչ մյուս ցուցում, ասենք, կոլոնոսկոպիա համար արյուն տեսնելն է, իմ ժողովուրդը շատերը վերագրում են, ունեն գեմարո, արյուն տեսնելով ամեն ինչ վերագրում են գեմարոին եւ չեն հետազոտում, բայց արդեն վերևածելներում, հատվածներում արդեն բաց են թողնում ավելի լուրջ պրոբլեմ։ Ռուսկներ, պոլիտներ, հասկանում եք։ Դա ունեք արտասահմանում ոնց է, տարին մի անգամ բոլոր հիվանդները 45-ից 50 տարեկան սա մի շեշտում են։ Մեր մոտ իհարկե այդ բանը չկա, այդ տենդենսը չկա, երևի մենք մի քիչ, չգիտեմ ինչ բանով, չենք զբաղվում, չենք սիրում զբաղվել մեր առողջությունով, ընդեղ օրինակ 45 տարեկանից բարձր, պարտադիր պետք է անցնեն կոլոնոսկոպիա, որովհետև լինում են պոլիպներ, վաղ ժամանակվա փոքրիկ պոլիպներ, որոնք երբեք չեն անհանգստացնում հիվանդին, որոնք հետագայում պարտադիր դառնում են արդեն ռուսկներ։ Պոլիպը դա գոյացնա բարվորակ, փոքրիկ, ժողովրդի լեզվով ասած, գորտնուկի նման բաներ են, որոնք հետագայում աճում են եւ դառնում են արդեն չարվորակ են դառնում։ Իսկ այդ պոլիպները ինչ նպատակ ունի պրոֆիլակտիկ հետազոտություն, ժամանակին դրանք հայտնաբերել, ժամանակին դրանք հեռացնել, որպեսզի հետագայում արդեն լուրջ պրոբլեմներից խուսափեն։ Դրա համար ես միշտ ասում, գոնե տարին մեկ, երկու տարին մեկ կոլոնոսկոպիան պետք է անցնեն։ Գաստրոսկոպիան ոչինչ, հա, թող գանգատների ժամանակ, եթե կա գանգատներ, թող անցնեն, բայց կոլոնոսկոպիան չի կարելի դից։ Դա ինձ առանց խորհրդի։ Շատ բար, եւ ես ցեզ մոտ հենց գաստրոսկոպիա հետազոտությունը անցել եմ, կոլոնոսկոպիայի մասին ոչինչ ասել չեմ կարող, բայց իսկապես տպավորությունը ի սկզբանե այնպեսին էր, թե շատ դժվար է, շատ բարդ է, բայց երբ ավարտեցիք, ես ինձ թվում էր, թե ամեն ինչ նոր է սկսվում։ Այ դրա մասին, նախկին մեթոդները սովետական միության տարիներին ընդունված եւ առհասարակ ավելի հայտնի մեթոդները, ցավոտ մեթոդները այլևս չկան, այդ դրա մասին ուզում եմ։ Գիտեք ոնց է, տարիների ընթացքում փոխվում է եւ ոչ միայն տեխնիկան, այլ բժիշկն էլ է փոխվում, դառնում ավելի փորձառու։ Ես օրինակ էնդոսկոպիստ աշխատում եմ արդեն 86 թվականից, 1986 թվականից, ու տարիների ընթացքում սա դարել է իմ համար ոնց ասեմ ես ձեզ, ոնց, ես չգիտեմ, եթե հիվանդները գոհ են մեր նոր մեդի, այս կոնկրետ էնդոսկոպիկ կաբինետից, դա շատ գովելի է, շատ հաճելի է լսելը։ Գիտեք ոնց, ես ասեմ, դա երևի եւ ին փորձնա եւ ապարատների հնարավորություններն է, որ ես ամեն ինչը բերում եմ նրան, որ ժողովուրդը արդեն չի խուսափում մեր մոտ գալուց։ Ու տենց է կա, հասկանում եք։ Շատ բարի, եւ փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչ կարևոր բան կա, որ պիտի ասեք, եւ շաբաթվա որ օրը կարող են այսպես ձեզ մոտ հերթագրվել, ինչ պայմաններով այդ մասին խոսենք։ Ну, ասենք, մեր հիմնական ես լինում եմ Երևանում, հա, մեր ֆիլիալը գլխավոր ընդեղ է գտնվում, նոր մեդը, որ ունի մասնաճյուղեր Վանաձորում, Լեննականում եւ երկու հատ Երևանում։ Ну, շաբաթօրին եմ ես գալիս Երևան, Կիրովա, Վանաձոր, հա։ Նախորդ հիվանդները հերթագրվում են շաբաթօրվա ընթացքում, մեր ռեգիստրատորի աղջիկն իրաց բացատրում են կարգը, ամեն ինչը կոլոնոսկոպիայի համար պատրաստման ձևը, այդ ամեն ինչը իրաց շատ մատչելի բացատրում են, շաբաթօրը արդեն սկսվում է պրիոմը։ Ну, 9:30-10-ի կողմերը արդեն սկսվում է էնդոսկոպիկ կաբինետի աշխատանքը։ Դեր Վանաձորում։ Ավելացնելու որևէ բան։ Ավելացնելու ես էլ եմ ասում, սա տարիների ընթացքում ես միշտ հանդիպում եմ ես արգելքին, ուղղակի ժողովրդը պետք է մի քիչ ավելի խելացի լինի, գիտակից լինի,
Հիմա նա կոպիտ ասած ինչ-ինչից հետո է, եւ եթե կա իրոք ցուցումներ endoscopic կաբինետ, ամիջապես թող դիմի դրա այդ կաբինետին։ Առանց խուսափելու ինչ-որ ցավերի, տհաճությունից, բանից, մենք էս ամեն ինչ վրա շատ մեծ ուշադրություն ենք դարձնում եւ ամեն ինչ անենք, որպեսզի հիվանդը մեր մոտից իրոք ժպտալով գնա։ Ու տենց էք կա։ Ուղղակի չդիմի, ավելի կոսվեն, ավելի կողմնակի հետազոտությունների, որը բերելու ավելի վատ արդյունքներ իրեն։ Եթե կա կոնկրետ endoscopic կաբինետի անհրաժեշտություն, թող ամիջապես դիմում ես։ Եվ ես խոսք եմ տալիս, որ պրոբլեմ չենք ունենա։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է կապ հաստատել եւ հերթագրվել այս դեպքում մեր տաղարում հյուրընկալված բժշկի կաբինետում։ Յուրաքանչյուր շաբաթօր, ինչպես նշեցինք, ծառայություններ են մատուցվում, բժիշկը ժամանում է Երևանից, Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոն։ Ես հիշեցնեմ, որ մոլորակ լրատվական շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, այսօր խոսում ենք endoscopy-ի կաբինետի մասին, իմ զրուցակիցը բժիշկ endoscopist Կարեն Սարգսյանն էր։ Մենք ունենք նաև տեսանյութ այն ամենի մասին, այն ամենի ինչի մասին խոսեցինք, կարող եք նաև տեսնել, այնպես որ դիտեք տեսանյութը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզումի տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման եւ բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով եւ տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի endoscopy-ի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է gastroscopy-ա եւ colonoscopy-ա։ Ախտորոշման եւ բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի endoscopy կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցել է տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստ ապարատները լինեն 100%-անոց ծերիլ, եւ այտենց է կա, որի հետևանքով բացառվում է հիվանդից հիվանդը փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է endoscopic եղանակով եւ հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաեւ պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիկում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների առկայությունը դա բավականին լուրջ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպներ դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ եւ որոնք, ну, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Ну, բացի դրանից նաեւ ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվորությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի օգում եւ կարողատալ ուժեղ արունահոսություն, հասկանու՞մ եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերումը եւ հեռացումը endoscopic եղանակով թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագան խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ռիսկի կապակցության։ Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են։ Հիվանդները սովորաբար խուսափում են gastroscopy-ից եւ colonoscopy-ից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է եւ ինչու ոչ նաեւ անհարմար ու ցավոտ, սակայն Նորմետում դրանք իրականացվում են կարելի ասել աննկատ։ Դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաեւ հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտ
ցուցադրությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուղուսկներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ քիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Նա կարող է մի անգամ երես դնել, դիսկը նայել ամբողջությամբ, և նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա ըստ ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս Նորմեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները, և միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ Տեսք, աղիքը քիչա դեֆորմանում 12 մանտանակի մասնակցի, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են Նախորքյալակից, Բանից, Լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։